Kristallin, Hamovjur, Patmakanakh Pyurits. Բարձր ժողովուրդյան, մենք այսօր ներկա գտնվեցինք քերտական խաղաղության միջադեպին։ Այս անգամ այդ խաղաղության միջադեպ կոչվածը եղավ տեղ գյուղում։ Չնայած շնորհիվ այսօրվա Նիկոլականների, ԿՊԱ-ականների այնքան աջուձախ, այնքան թշնամի ձեռք բերեցինք, որտեղից էլ ուզենա, ադրբեջանցին կմտնի, սոտքից էլ կմտնի, տավուշի մարդ էլ կմտնի, Ենոք Հավան կմտնի, Նիկոլ Հիշի, Ենոք Հավան էլ կմտնի, չնա դու վաղուց մոռացել ես ինչ է Ենոք Հավանը, դու ընդեղ չեմ էլ իմանում, ով ունես, ով չունես, հա, ուրեմն ժողովուրդ ջան, քանի այս հոգեկան խանգարվածը գոյություն ունի այս երկրում, երբեք խաղաղություն մի սպասեք։ Եթե հիմա ինչ որ ես ասելու եմ, վերաբերվում է իմ սերունդի մարդկանց։ Հիշում եք, առաջին պատերազմի ժամանակ մենք իրոք հանուն հայրենիքի, հանուն մեր տարածքների անգամ տեղ չկար, բոլոր քաղաքներից հավաքում էին, տանում էին դեպի պատերազմ, տանում էին դեպի շահ մեր երկրի։ Այսօր մենք ինչի առաջ ենք կանգնելու, տունը նստած ձեր բոլորի երեխերքին հավաքելու են ուղիղ մսաղած, ուղիղ առաջիկից, ինչ հզոր զենքեր, ինչ տարբեր պետությունների, երեխա ժամանակ գնում էինք ծիտ խպելու ռագատկով, երկու հատ ռագատկա են ուղարկելու, ասելու են տեսեք, հետա մեր եղբայրական այսինչ այնիչ պետությունները մեզ բան են անել, որպեսզի այս տգետ դիվանագետների աշխատանքի արդյունքում է այս ամեն ինչը, իրենց շահամոլության, Եվրոպայից, Ամերիկայից գումարներ են վերցնում, գրպանում, եվրոպական, շվեցարական, ամերիկական տարբեր բանկերում սեփականացնում են, ու որտեղ ասես, ամեն մի, չկա մի Հայաստանի քաղաքացի, ով հարկ չի մուծում, անգամ խեժ մարդը, այսօր առավոտ, այսօր գալուց առաջ, մարդը ընդամենը թոշակով յոլա գնացող մարդը սեփական տան մի սենյակը վարձով տվել, կոխելա հարգերի տակ, այս մարդը գոռում, գոչում է, էլի ոչ ասի, ժողովուրդ, ես ձեզանից զզվում եմ, մի բան արեք, վրնդեք, ինձ թողեմ գնամ, դուք այս մարդուն ճանաչում եք ժողովուրդ, սրա անցյալը գիտեք, սրանից ինչ-որ մի լավ բան կա, որ մեկը սպասում է, ես չեմ բացառում նաև նույն ԿՊԱ-ականները արդեն վաղուց զզվում են Նիկոլ կոչվածից, ես դրա համար, ասենք վաղը, ես առաջի հանրահավաքին պարտադի ներկա եմ եղել, վաղը նույնպես միասին շարժումն է հանրահավաք իրականացնում, ընդ որում ոչ մեկը չի ձգտում ես իմ ուր գնա, ուր հասնի, ընդհանրապես մի նպատակ կա այս հանրահավաքի, ոչ մեկ չի գալի, որպես, չգիտեմ, ռուսաստանական կամ բոլորը գալիս են որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի զուտ մի բանի համար, որպեսզի ձերբարձրացվեն Նիկոլ կոչված տգետից, այս մարդը յետիմ մեծացել է, ես չգիտեմ էլ ազգային պատկանելությունը սրա ինչ է, ես ինչ ազգա, որ կարդում եք բոլոր Facebook-ում բոլոր տեսակի այդ դրվածները, արդեն կասկածի տակ ոչ միայն կարդալուց, նաև այս ամբողջ արամունքներից ելնելով, այդ մարդիկ զզվում են մեր ազգից, զզվում են, եկեք մենք էլ մեր զզվանքը ցույց տանք, Տուգանքի առարկա չեք, վաղը մի օր ձեր բոլորի ննջասենյակներում է դնելու չափորոշիչ, որպեսզի իմանա, թե ոնց եք, ոնց ձեզ Տուգանի և ինչի համար, ձեր ննջասենյակում, վաղը քանիսի, դե վաղը ժամի հինգին օպերայի հայատում, անգամ ես ամեն անգամ գնալուց սիրտը տարակում է, քիչ ամանը միս թվում է, ասենք Թումայանի արձանի մոտ և Սպենդարյանի արձանա, չէ ընդեղ դրած, իրենք ամեն մեր հանրահավաքին կներեք, ներկա են լինում զուտ մի բանի համար, սրան վրնդելու համար, սա զզվելի արարածա, ժողովուրդ ջան, եկեք բռնենք ես յետիմից։